Բարև ձեզ Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահը այցելել է սիվականների կողմից ապաստան ստացած արցախցի մեր հայրենակիցներին։ Պատերազմը ավարտվելու է, օրերի խնդիր է, իսկ Թուրքիան մասնատվելու է, էքստրասենսի ուշագրավ բացահայտումները։ Իրավունք TV-ի հյուրն է քաղաքագետ, քաղաքական գիտությունների տեխնացու Մհեր Շահգելդյանը։ Ադրբեջանական մամուլն ահաբեկված է Արցախի առաջնագծում Վահագն Չախալյանի գտնվելու փաստից։ Իջևանի թիվ 1 հիմնական դպրոցում կորոնավիրուսի դեպքեր են արձանագրվել։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Սահմանադրական իրավունք միություն կուսակցությունը կուսակցության անդամների հետ միասին այսօրերին ակտիվորեն ներգրավված է Արցախից Երևան եկած կանանց ու երեխաներին ապաստան տրամադրելու գործընթացում։ Մինչ օրս ՍԻՄ կուսակցության անդամ Դավիթ Դովլաթյանի եւ ընկերների ջանքերով Երևանում ապաստան են ստացել մեծ թվով արցախցի մեր հայրենակիցներ, որոնցից շատերը արդեն երկրորդ անգամ են ցավոք ստիպված լքում իրենց հայրենի հողը, տունը։ Այսօր ՍԻՄ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը այցելել է ՍԻՄ-ականների կողմից ապաստան ստացած արցախցի մեր հայրենակիցներին, տեղում ծանոթանալով նրանց խնդիրներին։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Հրամբակոծվել է։ Մնացել են, այո, նրանք մնացել են, բայց հետագայում ինչ-որ վիճակի մեջ են չգին։ Ամսի 5-ին եկեք։ Այսինքն մինչ այդ կարծում էիք, որ ամեն ինչ կխախանդվի, վստահ էիք, որ այսքան երկար չի տևի պատերազմական իրավիճակը։ Պատերազմական իրավիճակը առաջին անգամ չէ, որ տեսնում ենք, մենք սովոր ենք հարձակումներին, բայց փոքր երեխաները մի քիչ ընկճված էին, դրա համար ստիպված թողեցինք ամեն ինչ երեխաները փրկելու համար, պարզապես դուրս եկանք քաղաքից, ժամանակավոր, հույս ունենք, որ մինչև 2 օրը ետ վերադառնալու ենք։ Այսինքն ուզում եք 1 օր առաջ վերադառնաք ձեր տուն։ 1 օր չէ, ժամը առաջ, րոպե առաջ վերադառնաք մեր տները։ Իսկ մեր զինվորներին, սահմանը պահող մեր հայրենակիցներին ինչ կոչով են։ Նույն զինվոր երեխաների մեջ են թորնիկները մեր փեսաները, նրանց կամքը սարերը կշրջի։ Նրանք գիտեն, որ մենք այս պահին մի քիչ ապահով ենք, դրա համար մինչև վերջին անեն վերջին կատիկներ կանգնելու և պայքարելու են իրենց հայրերի, մայրերի ծնողների համար։ Մենք վստահ ենք ոչ միայն զինվորների, մենք վստահ ենք այն եղբարների, նո անգամ տանը մնացած տղամարդկանց համար, որոնք որ մեր հայրենի հողում են։ Եվ ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել նաև այսօր ջախին, որտեղ մենք գտնվում ենք, իրենց մարդկային վերաբերմունքի, իրենց հայրենասիրության, ազգասիրության, բարոյական բոլոր չափանիշների համար, որ ժպիտը դեմքին մեզ ընդունել են, և առ այսօր ամեն ինչի ուշադրություն դարձնելով ցանկանում եմ, որպեսզի որոշ չափով մենք մոռանանք մեր վիշտը, չեմ ուզում ասել, մենք վշտոտ չենք, մենք սիրում ենք ազատությունը, մենք հուզվում ենք պարզապես խոսելիս, բայց որ մենք մի թիզ անգամ հող չենք տալու և միաժամանակ ուրիշ տեղել չենք մնալու, սա մեր հայրենիքն է, Հայաստանը, բան չունեմ ասելու, ուրիշ տեղնի կատ ունեմ, ուրիշ երկիր, մենք վերադառնալու ենք մեր հայրենի Ղարաբաղ։ Եթե մերնենք, այնտեղ ազգովի ենք մերնելու, եթե ապրենք, բոլորս միանիցին ազգովի ենք ապրելու։ Սա մենակ իմ խոսքը չէ, սա մեր բոլորի ցանկությունն է ու երազանքն է։ Արցախ-ադրբեջանական սահմանին առկա ռազմական գործողությունների, հնարավոր ելքերի և թերևս ամենակարևորի, թե երբ կավարտվի Թշնամու կողմից ցանձազերծված այս ագրեսիան, Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք էքստրասենս, հիրոմանտ, բուսաբույժ Կարեն Ափոյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում։ Ասեմ, որ այս պատերազմը ինչ-որտեղ կանխատեսելի էր, որովհետև մենք հիմա բախվում ենք հետևանքի հետ, որովհետև պատճառները ավելի խորքային են։ Պատճառները հիմնականում, քանի որ ես ոչ քաղաքագետ եմ, ոչ ռազմական փորձագետ եմ, ես իմ դաշտով եմ նայում իրավիճակներին և ունեմ իմ գնահատականը, այսինքն դրա համար պատճառները ավելի խորն են, հիմնականում մենք գործ ունենք ոչ թե Ադրբեջանի հետ, որտեղ Ադրբեջան այդպիսի պետություն գոյություն չունի, այսինքն նուրբ պլանում էներգետիկ դաշտում ինքը գոյություն չունի, ֆիզիկապես կա, բայց հետո չի լինելու, այդ վստահեցնում եմ, ժամկետներ չեմ նշում, որը գրված է, բայց չեմ նշում,
մենք գործ ունենք Պան Թուրքիզմի ծրագրի հետ, որը, այսպես ասած, ավելի խորքերից է գալիս, այսինքն Հայաստան առանց հայերի։ Ու մինչև այսօր տարբեր դիկտատորների, այսպես ասած, ղեկավարությամբ իրականացվում է, որը մենք պետք է ավելի լուրջ վերաբերվենք, որովհետև ինչի համար այսօր ոչ թե պատերազմ է միայն սամանի, այլ ես կասեի բարու ու չարի։ Այսինքն Հայաստանը որպես հայ գենը մեր տարածաշրջանը համարվում է լույսի միավորման, համախմբման, չարի պայքարի, պատերազմի ոնց որ սիմվոլ, եւ դրա համար այսօր մեր հերոս տղաները, որոնց մեջ կա մեր արիական ոգին, արթնացել է, իսկ դա չարին թշնամուն դուր չի գալիս։ Այսինքն մենք Արմենիա, չէ աշ, իրենք չար են, այսինքն հաղթանակին դեմ են, էլի։ Դրա համար մենք գործ ունենք գլոբալ չարի հետ, որը նաև, այսպես կարելի ասել, համաշխարային կարևոր նշանակություն ունի ոչ միայն պետությունների, նաև համաշխարային ընդհուպ երկիր մոլորակի էվոլյուցիոն զարգացման մեջ մեծ դեր ունի այս պատերազմը։ Նաև այս պատերազմը ինքը համարվում է, այսինքն թե երրորդ համաշխարհայինը սկսվելու է, թե չէ։ Այսինքն Հայաստանը ունի այդ դերը, մենք կարող չենք գիտակցում կամ շատ մասնակիցներ չեն գիտակցում, կանխելու, որպեսզի երրորդ համաշխարհային չլինի։ Արդեն 11-րդ օրն է, ինչ Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտու երկայնքով ընթանում են մարտական գործողություններ։ Սահմանից կան դրական լուրեր, մարտական ոգին շարունակում է բարձր մնալ, սակայն յուրաքանչյուր ծնողի այսօրին մեկ հարց է հուզում. Պայքար, մինչև երբ։ Այս հարցի պատասխանը Իրավունք TV-ի տաղավարում փորձել ենք պարզել քաղաքագետ հետ, քաղաքական գիտությունների տեխնացու Մհեր Շահգելյանից, ով օրերս է վերադարձել Արցախից։ Իդեք երևի այս հարցի պատասխանը վերջնականապես դժվար թե որևիցե մեկ ունենա երկրի վրա, միայն երևի Տեր Աստված, սակայն իմ խորին համոզմամբ, քանի որ ադրբեջանական եւ թուրքական հաշվարկները եւ պլանները բլիցկրիգի իրականություն չդառան, քանի որ առաջին օրերի ընթացքում նրանք չնայած հանկարծակիությանը, ու չեմ ասի ամբողջությամբ, բայց բավականաչափ հանկարծակի էր հարձակումը եւ զենքի զինամթերքի վարձկանների թուրքական աջակցության հսկայական գերակշռությանը չկարողացան իրականացնել այն խնդիրները, որը դրված էր, կարծում եմ, ռազմական ղեկավարության առջև, ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, եւ դրանից բացի չստացվեցին թուրքական կողմի պլանները, իսկ այն, որ հիմնական դերակատարումը թուրքերն են, դա արդեն մի քանի տարի է, մենք ասում ենք։ Ես կարծում եմ, որ այսօր մի քանի օր առաջ տեղի ունեցավ որոշակի փոփոխություն, այսինքն կոտրվեց իրավիճակը այն տեսանկյունից, որ դիվանագիտական ճակատում սկսեցին հստակ հայտարարություններ, բացահայտվեցին ուրեմն վարձկանների ներկայությունը, այսինքն միջազգային մակարդակով այդ մասին խոսակցություններ եղավ, դա փաստեցին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը, Ֆրանսիայի նախագահը, ԱՄՆ-ի պաշտպանության նախարարությունը եւ բրիտանական թերթերը, այսինքն անգլոսաքսերն էլ այստեղ, նույնիսկ անգլոսաքսերը սկսեցին խոսել։ Այս տեսանկյունից փոփոխություն ես ակնկալում եմ, սակայն դեռևս խոսել խաղության, ցավոք սրտի խաղության մասին դեռևս շուտ է, ենթադրում եմ, որ մի որոշ ժամանակ, միգուցե մի քանի օր այս գործընթացները կշարունակեն։ Ուղղակի օգտվելով արդյունքից ցանկանում եմ ցավակցությունս արտահայտել բոլոր մեր զոհված հերոսներին, հատկապես մեր երիտասարդներին, վիրավորներին, ցանկանալ շուտապույտ ապաքինում եւ փառք ու պատիվ մեր ժողովրդին, որը մի բռունցք է դարձել այսօր պայքարելու համար, այն ոսոխի դեմ, որը դարեր շարունակ մեր դեմ է դուրս եկել, փորձելով վերացնել եւ ոչնչացնել, սակայն մեր դարաշրջանն է եկել։ Ադրբեջանական մամուլն ահաբեկված է այն փաստից, որ ազգային արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության հիմնադիր Ջավախայ գործիչ Վահագն Չախալյանը ևս գտնվում է Արցախի առաջնագծում։ Նրանք մասնավորապես վրդովված են Չախալյանի Facebook-յան էջում արված այն գրառումից, որտեղ նա մասնավորապես նշել է. «Հաղթելու ենք եւ վերադառնալու ենք ու ազգային արժեքների համար մղվող պայքարն էլ ավելի մեծ ծավալներով է լինելու»։ Իհարկե ադրբեջանցի վերլուծաբաններն այս գրառման կոնտեքստից վերցրել են մի հատված ու փորձել հակահայկական տրամադրություններ հրահրել
ապրել Վրաստանում, սակայն բացահայտել են իրենց իսկ վախերը, փաստելով, որ Չախարյանի ներկայությունն իրենց համար նույնքան սարսափելի է, որքան Ասալայի ներկայությունն Արցախում։ Այո, Հայաստանի ազատագրության ռազմաքաղաքական գաղտնի կազմակերպությունը, որն ակտիվ գործունեություն է ծավալել 1975-97 թվականներին, այսօր ևս ըստ ադրբեջանական մամուլի նույնքան ակտիվ գործում է հիմա։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն Իջևան քաղաքի Սպարտակ Սաքսյանի անվան թիվ 1 հիմնական դպրոցում կորոնավիրուսի դեպքեր են արձանագրվել։ Լուրը ճշտելու նպատակով իրավունք.com-ը դիմել է Իջևանի քաղաքի Սպարտակ Սերգսյանի անվան միջնակարգ դպրոցի տնորեն Աշոտ Փաշինյանին։ Տնորեն Փաշինյանը մեզ հետ զրույցում հաստատեց տեղեկությունը, նշելով, որ ավելի քան 3 ուսուցիչ և 5 ուսուցիչի օգնական վարակվել են կորոնավիրուսով։ Մեր զրուցակիցը նաև նշեց, որ ըստ սահմանված կարգի դպրոցը 14 օր ժամկետով անցել է հեռավար ուսուցման։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերոնշյալ դպրոցի շրջանավարտ է։